Դեպի Արցախ հայրապետական քարորյա այցի առաջին օրը Գարեգին II ամենայն հայոց հայրապետն անցկացրեց Սյունիքում։ Վեհապար հայրապետի գլխավորած պատվիրակությանը Գորիսի Զանգեր հուշարձանի մոտ դիմավորեցին համայնքի հոգևոր եւ աշխարհիկ պետերը։ Սյունյաց թեմի առաջնորդական տեղապահ Մակար Վարդապետ Հակոբյանը տեղի հոգևոր դասի հետ Գորիսի համայնքապետը եւ մարզի մյուս քաղաքապետերը հավատացյալներ։ Ավանդական աղոհացի արարողությունից հետո հայրապետն օրհնեց հավաքված ժողովրդին։ Թող Տերը իր օրհնությունը հովանի դարձնի Սյունյաց աշխարհի վրա։ Պահի պահպանի խաղաղության մեջ։ Եվ պարգևի ձեզ բարոր կյանքի օրեր։ Որպեսզի շարունակեք ստեղծագործական աշխատանքով շնացնել Սյունիքը։ Առաջին կայանը Գորիսի Սուրբ Գրիգոր լուսավորիչ եկեղեցում էր, որտեղ նորին սրբության հանդիսապետությամբ հանրապետական մաղթանք կատարվեց։ Մեր հոգևոր հոր գլխավորությամբ աղոտ քնչեց Հայաստանի եւ Արցախի անսասանության, Սյունյաց աշխարհի եւ ժողովրդի անվտանգ ու խաղաղ կյանքի համար։ Թեև պատարագի օր չէր, եկեղեցին լեփլեցուն էր։ Մաղթանքից հետո սյունեցիներին ուղված խոսքում նորին սրբությունն ընդգծեց, որ հավատում է հետպատերազմյան իրավիճակի նեղությունների մեջ հայտնված սյունեցիների քաջությանն ու կորովին, հայրենասիրությանը եւ նվիրումին։ Դա է, որ անհրաժեշտ է ապահովության եւ անվտանգության նոր լրջագույն խնդիրներ դիմագրավելու համար։ Մենք հավատում ենք, սիրելիներ, որ միասնական ուժերով մենք պիտի կարողանանք իրականության առաջնորդել բոլոր բարի ձեռքում ձգտումները։ Մենք պիտի կարողանանք շերն ու բարոր կյանք հաստատել հայերենի մեր երկրում, Սյունյաց աշխարհում, որպեսզի ծերունները հպարտությամբ ապրեն այս հողի վրա եւ օգնեն իրենց հայրենի, ինչպես այսօր դուք եք խոնարհում բերում եւ օգնում ձեր հայրերին, ովքեր իրենց կյանքով անգամ պաշտպանել են սրբազան այս հողը հայրենին։ Նորին սրբությունն իր գնահատանքն ու օրհնությունը հայտնեց Սյունիքի մարզային իշխանություններին, համայնքապետերին, որոնք թե պատերազմի օրերին, թե հիմա ամուր կանգնած են հայրենիքի պաշտպանության դիրքերում։ Նույն ջերմ գնահատանքով վեհապար հայրապետն օրհնեց թեմի հոգևոր սպասավորներին, որ աստոխոսքով զորացնում են իրենց հավատավոր հոտը ամենտեղ, արիաբար ծառայում սահմանամերձ դարձած բնակավայրերում։ Անկեղծ ասած, այս ողջ ընթացքում, այս ամիսների ընթացքում երևի թե միակ օրն է, որ մի տեսակ մեր հոգու խորքում հանգստություն կա։ Շատ շնորհակալ եմ ապարտյոջը, որ այցելեց Սյունիք։ Իրոք գնահատում ենք, որ մենք որպես հավատացյալ ժողովուրդ անհրաժեշտությունը ազգում ենք հենց իրեն այստեղ տեսնելու։ Արարողությունից հետո հայրապետական պատվիրակությունն այցելեց Գորիսի զինվորական պանթեոն։ Անմար կրակի մոտ ծաղկեպսակ տեղադրվեց, այնուհետև Արցախյան երկրորդ պատերազմում զոհվածների շիրիմների մոտ նորին սրբության գլխավորությամբ հոգևոր դասն աղոթեց ընկած քաջերի հոգիների հանգստության համար։ Հոգվոց նանգուցելոց Քրիստոս Աստված արահանգիստ եւ օրհնություն։ Այստեղ հայոց հայրապետից օրհնություն խնդրեց Գորիսի գլխավոր ճարտարապետը։ Պանթեոնում հերոսների շիրիմների կողքին հիշատակի մատուռ են նախագծել, որը ներկայացրին նորին սրբությանը։ Սյունիքի բնակիչների նոր խնդիրներին տեղում ծանոթանալու համար նորին սրբությունը եղավ նաև Շուռնուխ համայնքում։ Այստեղ երբևէ չէին եղել հայոց հայրապետները։ Գյուղացիները կրկնակի հուզված էին, համայնքում կռվից հետո առաջին հարսանիքն էր, նորապսակները տեղեկանալով հայրապետի այցի մասին ցանկացել էին նաև նրանից օրհնություն ստանալ։ Ամենայն հայոց կաթողիկոսն օրհնեց Սպարտակի եւ Էլենի միությունը, գիրք նվիրեց, որում իր ձեռքով օրհնություն եւ մաղթանք թողեց։ Վեհապարը եւ հայբարեգործական ընդհանուր միության նախագահը բնակիչների հետ զրուցեցին նրանց անհանգստությունների, խնդիրների մասին։ Շուռնուխում վտանգները պատերազմի դադարով չեն ավարտվել։ 13 շուռնուխցի ընտանիք
պատերազմի հետևանքով տնազրկվել է։ Սահմանամերձ համայնքը պարզապես սահման է դարձել։ Գյուղի տներն ուղակի հանձնվել են թշնամուն։ Մարդիկ իրենց տներն են կորցրել, տները էլի միտեղ ոչինչ բացուր հողն են կորցրել, անմիջապես հենց այն տանտակի հողը, այս հայա խնդիրը, որ դա մերն էր, այո, մեր հայկական հողն էր, ուղակի մնաց ազերիների վերահսկողության տակ։ Սահմանից ես կողմից խնդիրներ կա գյուղի համար, շատ դժվար է, որ գյուղի այդ փողոցից ներքևի թաղամասից տարհանված երեխան վերևի թաղամասում բնակվում է, ժամանակավոր պատուհանից նայում է, տեսնում է, որ ադրբեջանցի զինվորը ոնց է մտնում իրենց տուն։ Շուրնուխի տարհանված բնակիչներից է Տիկին Անահիտը, որ այժմ գյուղի հին, լքված ու կիսավեր տներից մեկում է հանգրվանել։ Իր կացարան է ուղեկցում Նորին Սրբությանը և հուզված պատմում չսպիացած վշտի, կորցրած օջախի և հողի մասին։ Չնայած գրած տառապանքին, Տիկին Անահիտը հայրապետին պատմեց իր ընտանիքի, իրենց երազանքների մասին, խոստացավ ոգու ուժը չկորցնել։ Մի անգամ պայքարել է Արցախյան ազատամարտում, մի անգամ էլ կկարողանա։ Ձեզ հետ այնքան արդյունք, որ միշտ պաշտպանենք մեր հայրենիքը։ Սյունյաց թեմում այցն ավարտելով հունիսի 4-ին ամենայն հայոց կաթողիկոսը մեկնեց Արցախ։ Հայրապետական շոգախմբին և Հայ բարեգործական ընդհանուր միության նախագահի գլխավորած պատվիրակությանը սահմանի վրա տեղ գյուղի մոտակայքում դիմավորեցին Արցախի թեմի առաջնորդ Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանը և հոգևոր դասը։ Հայոց հայրապետին ողջունելու համար այստեղ էր նաև ռուսաստանյան խաղաղապահ ուժերի հրամանատարի տեղակալ գնդերեց Բորիս Քահանա Գրիշին։ Առաջին կանգառը Ստեփանակերտում էր, որտեղ եղբայրական գերեզմանոցում հերոսների հիշատակի անմար կրակի մոտ Նորին Սրբությունն աղոթեց Արցախյան երկրորդ պատերազմում զոհված քաջերի հոգիների հանգստության համար։ Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի և կառավարության անդամների ուղեկցությամբ հայրապետն այցելեց նաև նահատակ զինվորականների շիրիմներին։ Նույն օրը ամենայն հայոց կաթողիկոսն այցելեց Ամարասի վանք։ Այս անգամ Նորին Սրբության հետ էր Արցախի վաստակյալ նախագահ Պակո Սահակյանը։ Ամարասում հայոց հոգևոր պետին տեղացիներ և զինծառայողներ դիմավորեցին։ Վերջին պատերազմում վանքը հրաշքով է փրկվել, սահմանը չափազանց մոտ է։ Վանքն այժմ պահպանում են հայ զինվորները և ռուս խաղաղապահները, նաև Նորին Սրբության տնօրինությամբ նշանակված վանահայրն ու Արցախի թեմի եկեղեցականները։ Պատերազմի արդյունքում հայոց եկեղեցին մեծ կորուստներ է կրել։ Հանձնված հողերում են մնացել պատմական, մշակութային, հոգևոր, մեծ արժեք սրբավայրերը։ Հոգևոր կառույցներին սպառնացող վտանգներից են աղվանականացումը, պղծումն ու ավերումը։ Նրանք այժմ զրկվել են թե աղոթողից, թե խնամքից։ Այս եկեղեցիները և վանքերը կենթանի ապրող քրիստոնեական կյանքի վկայություններն են։ Եվ հետևաբար ամեն մի քրիստոնյա հայի համար ցավը և կսկիցը կրկնապատկվում է, որովհետև կորուստը նաև աղոթավայրի կորուստ է։ Այս առումով բնականաբար բոլոր դիմումները, որոնք ներկայացվում են թե միջազգային կառույցների, պատկան կառույցների և թե հաստատությունների, որոնք զբաղվում են մշակութային հուշարձանների պահպանությամբ, անպայմանորեն իրենց մեջ ներառում են այս կետը, որ դարեր շարունակ հայերը աղոթել են և իրենց աղոթքը բարձրացնելով նաև ապահովել են ազգի հարատևությունը։ Երբ որ ճապար հայրը գաղոթեր, գտել էի քարերը բատմություն ունին Ամարասի վանքը, որ գայցել է գսկակ, քանի հայրավոր դարիներ հայեր հոնդեղը աբրած են, աղոթած են, հուսամ, որ այս արդիվ մետիղած մոդեցումը գունենան Ադրբեջանի բարդատրելու, որ չի կանտվին
անմերժանքությունները։ Համարասի Սուրբ Գրիգորիս եկեղեցում Գարեգին երկրորդ հայրապետի նախագահությամբ կատարվեց հոգեհանգստի կարգ՝ զոհված հերոսների հիշատակին։ Միասնական աղոթքում բարձրալի ողորմածությունը հայցեցին Արցախի անվտանգության, խաղաղության համայն հայ ժողովրդի համար։ Հայոց կաթողիկոսը միմյանցով գոտեպնդվելու, տիրոջ խոսքով զորանալու պատգամ հղեց ներկաներին, հորդորեց համախմբված լինել, չվհատվել, հավատալ, որ Տերը մեզ հետ է նաև փորձության ժամին։ Վեհապար հայրապետը հիշեցրեց, որ Արցախը շարունակում է մնալ մեր ժողովրդի հավատքի ու հայրենասիրության խորհրդանիշը, շարունակում է միավորել ժողովրդին ազգային իղձերի շուրջ և վստահեցրեց, որ չի նվազել հայ ժողովրդի պատրաստակամությունը աջակցելու Արցախին և այստեղ ապրողների իրավունքների պաշտպանությանը։ Ամարասի նվիրական սրբավայրում Գարեգին երկրորդը Սուրբ Գրիգորիս հայրապետի բարեխոսությունը հայցեց և աղոթքով խոնարհվեց սրբի շիրմաքարի առջև։ Աղոթեց, որ երկնային բարձունքներում խաղաղության մեջ հանգ չեն, հայրենիքի պաշտպանության մարտերում զոհվածների հոգիները և որ Աստված ապաքինություն պարգևի վիրավորներին, շուտապույտ դարձ գերիներին և անհայտ կորածներին, մխիթարություն հարազատներ կորցրած ընտանիքներին։ Ամենայն Հայոց կաթողիկոսը ծանոթացավ վանքի հիմնանորոգման աշխատանքներին, չնայած տագնապալի վիճակներին Ստեփանակերտից շուրջ 60 կիլոմետր հեռու գտնվող Ամարասը նորոգության մեջ է, վանքի հիմնական այցելուները մոտակա համայնքների բնակիչներն են։ Հայրապետական պատվիրակությունը Արցախյան այցի առաջին օրվա ընթացքում հասցրեց լինել Ամարասից ոչ հեռու գտնվող Մաչկալաշեն համայնքում։ Գարեգին երկրորդն այստեղ հանդիպեց զոհվածների ընտանիքների հետ, իր մխիթարությունն ու օրհնությունը բաշխեց նրանց։ Սահմանային համայնքներում պատերազմից տուժածների կարիքները լսելը թե նորին սրբության, թե հայ բարեգործական ընդհանուր միության նախագահի հիմնական նպատակներից էր։ Հետելեցինք անընտանիքները, որ զավակներին գործունեցած են, թորներին գործունեցած են, դուներին գործունեցած են, և դեր գժբդին, գժբդին սրով ոչ ժողովրդություն են, բայց գժբդին ան հույսով, որ նոր կյանք մգա։ Շատ դժվար է անոնց մխիթարելը, այսինքն աղոտքեզ այդ ուրիշ ոյ մեկ խոսքով չենք նոր մխիթարել, բայց իրենց հույս տալով, իրենց թիգուն կանգնելով, պարավեականով, մեր ըսկացումներով, հոգեկան օժանդակությամբ և բանապատվության օժանդակությամբ և մեր կորձանյությություններով պիտի փորձենք մեր ժողովրդի, մանավանդ Արցախի ժողովրդի հետ միասնապար թիմակրավենք նոր դժվարությունները։ Եթե մենք պետությունը և պետականությունը չի զորանա, հզոր չլա, սփյուռքը վաղվում է արդեն գդգարանա։ Հայրապետական այցի երկրորդ օրն սկսվեց Արցախի պաշտպանության բանակի զորամաս այցելությամբ։ Ամենայն Հայոց կաթողիկոսին ուղեկցում էին Արցախի նախագահը, թեմի հոգևոր դասը, առաջնորդի գլխավորությամբ մայրաթորի միաբանները։ Հայրապետական պատվիրակությանը զորամասում սպասում էին, մի քանի հարյուր զինվոր շարահրապարակում էր, այստեղ էր հրամանատարական և սպայական կազմը։ Նորին սրբությունը զորականներին ուղված պատգամում խոսեց Արցախի անկախության, պետականության, պաշտպանության և զորացման նոր ուխտի մասին։ Առկա խնդիրներն ու մարտահրավերները իրենց լուծումը կստանան, երբ ամենքս անխտիր հետևություններ կատարենք ողբերգական այս կացության պատճառների մասին, ասաց հայրապետը, հիշեցնելով, որ արդեն չափազանց թանկ գին է վճարվել։ Տիկունքում ունենալով հայրենիքը, սրբություններն ու ընտանիքը, ավարայրից Սարդարապատ և Արցախ հայ զինվորը անձնուրաց պայքարի փառավոր դրվագներ է կերտել։ Սիրելի զավակներ մեր, բանցալի այդ անձինք իրենց ժամանակի մեջ առավել չէին, քան դուք այսօր։ Ձեզ պես պարզ երիտասարդներ և այրեր էին, հայրենասեր և ազգանվեր
նույն խառնվածքով ու ձգտումներով։ Կյանքի նկատմամբ լեցված նույն հույսերով եւ լուսավորին ու պայծառին հասնելու ջինջ ցանկությամբ։ Առավել չէր նաև նրանց մակարումի ոգին եւ նախանձախնդրությունը, քան արցախյան հողի վրա ձեր եղբայրների ու հայրերի անձնդիր հանձնառությունը։ Սակայն Արաքյալի խոսքի համաձայն նրանք իրենց բարի պատերազմը պատերազմեցին եւ այսօր նախնյաց կողմից մեր սերնդինը փոխանցված սրբազան պարտքը վար պահելու մեր ինքնության կերոնը, նաև հաստատակամորեն կանգնելու հայրենիքի պաշտպանության առաջնագծում, որքան էլ որ դժվարին եւ ծանր լինի այդ առաքելությունը։ Հայոց բանակը եւ հայ զինվորն է այսօր միակ երաշխավորը հայրենի պետականության, մեր ժողովրդի ազատ եւ անկախ կյանքի, ձեր ընտանիքների անվտանգության ու երջանկության, ամեն ազգայինի հարատեվության։ Գոտեպնդման ու քաջալերանքի պատգամից հետո Գարեգին երկրորդ հայրապետը բարձրյալի ծաղերսեց պահել եւ պահպանել զինվորականներին, որպիսի պաշտպանելով հայրենիքը եւ սրբությունները անվտանգ վերադառնան իրենց ընտանիքներին։ Պահպանիչ աղոթքով օրհնեց հրամանատարներին եւ զինվորներին, օրհնված խաչեր եւ նվերներ հանձնեց։ Զորամասից Մայրաթորի եւ հայ բարեգործականի միացյալ պատվիրակությունը Արցախի առաջնորդների հետ ուղևորվեց Գանձասար։ Արցախի հնագույն վանքերից այս մեկն ամփոփում է Սուրբ Հովհաննես Մկրտչի մասունքներ։ Այս սրբավայրում ևս ամենայն հայոց հայրապետը սրբերի բարեխոսությունը հայցեց մեր երկրի վտանգված խաղաղության վերահաստատման համար։ Գանձասարի պատմական տաճարում հայրապետական մաղթանք կատարվեց։ Տոկուն մնալ, ամուր պահել հավատքն ու կապվածությունը հողին ու ջրին, շենացնել հայրենիքը եւ նոր կյանք բխեցնել սեփական գործով ու օրինակով։ Հայրենանվեր ամեն ձեռնարկում եկեղեցին եւ հոգեվորականը կլինեն ժողովրդի ու պետականության կողքին։ Սա էր նորին սրբության պատգամների հաստատուն գիծը։ Եկեղեցական ազգային կառույցները հանուն Արցախի ծրագրերը կընդարձակեն, ներգրավելով հետ պատերազմյան կյանքի բոլոր ոլորտները։ Եթե պատերազմը չլար, ծրագիրները տարբեր կլային։ Այսօր մարդասիրական ծրագիրները ընտանիքներուն, ինչպես ասի, օժանդակությունը ապահովել, ԷԳԲՅ-ի թումոյի կետրոնը ավելի զարգացնել, օգնել ամերիկյան համալսարանի ծրագիրը, որ արդեն Արցախի մեջ կգտնվի։ Այսինքն դեթ երազին չափ ստեղծել մթնոլորտը, ինչպես ֆիլհարմոնիկը, որ 20-25 տարի արդեն հիմնած ենք, որ ժողովրդին ետ առօրյա կյանքի, ետ վարժվին, ետ ընդունին, կամ որ վերջ-վերջո ժողովրդը ետ պիտի խնդա, երբ պիտի վայլի, հիշելով հիշատակը իրենց գորուսներուն, բայց նոր կյանքի մի պորցենք իրենց օգնել, որ առօրյա կյանքի վարժվին։ Ուխտավորների համար հիմա արցախյան սրբավայրերից ամենաանվտանգը թերևս Գանձասարի ճանապարհն է։ Վանքում շրջանավարտներ կան, վերջին զանգի արարողությունից հետո օրհնություն ստանալու են եկել։ Նորին սրբությունը զրուցեց պատանիների հետ, հարց ու փորձ արեց անելիքների մասին եւ իր օրհնությունն ու բարեմաղթանքները փոխանցեց։ Եկեղեցու եւ Սփյուռքի համատեղ ծրագրերում երիտասարդական ու կրթական ձեռնարկները հատուկ տեղ ունեն։ Մենք ավելի զորացնենք մեր ծրագրերը կրթական ձիրերներս, եւ այս պայմաններով դակ ամեն ինչ կնել, որ երիտասարդը չի հուսահատի եւ չի ցկի Արցախը եւ երտագամ Հայաստան կամ Մոսկու կամ ուրիշ վայրեր, քան որ առանց ժողովրդին հողը չի բախվի։ Բայց եթե անիգա գանգալենք
իբր հայ ժողովուրդ, որ հայ երախան, հայ երդասարտը Արցախ մնա եւ իր ցանկը հիմնե, անոր պետք եղած օժանդակությունը պետք է ապահովենք եւ հույս ապահովենք եւ աջակցությունը լանյութական, լա զանազան։ Այսինքն վիճակն է, որ եւ գոչ կնեմ այսօր Սփյուռքի հայության մանավանդ, գոչը, այսինքն խոսքերով կամ ըսկացումներով չի պավեր, որ մեր երդասարտությունը եւ մեր ժողովուրդը գոյատևի։ Ամենայն հայոց կաթողիկոսի Սյունիք եւ Արցախ կատարած քարորիա այցն ավարտվեց հունիսի 6-ին։ Այդ օրը Ստեփանակերտի Սուրբ Աստվածածին առաջնորդանիս տաճարում նորին սրբության հանդիսապետությամբ մատուցվեց պատարակ։ Իսկ պատարակից առաջ արցախցիները օրհնության հնարավորություն ունեցան։ Հայրապետի տնօրինությամբ Սուրբ Էջմիածնից բերվել էր հայոց առաջին կաթողիկոս համաքրիստոնեական Սուրբ Գրիգոր Լուսավորչի մասունքը հավատքով ու լավատեսությամբ զորացնելու Արցախը։ Վեհապար հայրապետը օրհնություն բաշխելով առաջնորդվեց դեպի խորան։ Պատարակիչն էր Արցախի թեմի առաջնորդ Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանը։ Արարողությանը ներկա էին պետական ավականին, Արցախի նախագահի գլխավորությամբ, Արցախի վաստակյալ նախագահներ Արկադի Ղուկասյանը եւ Բակո Սահակյանը, հայ բարեգործականի նախագահ Պերճ Սեթրակյանը եւ նրա գլխավորած պատվիրակությունը, թեմի հոգեոր դասը, զինծառայողներ եւ բազմաթիվ արցախցիներ։ Վեհապարի այցը Արցախ ողջունեց թեմակալ առաջնորդ Վրդանես եպիսկոպոսը, ընդգծելով, որ ամենայն հայոց կաթողիկոսն Արարատյան շաբաթն ու Սուրբ Էջմիածնի տոնն է անցկացրել Սյունիքի եւ Արցախի իր զավակների հետ։ Սրբազանը նկատեց, որ հայրապետի այցը մեծ մխիթարություն է եւ քաջալերանք։ Սա արդեն 4-րդ անգամ է, որ ես արժանանում եմ վեհապարի ծորտնության, եւ ես կարեւորում եմ, որովհետեւ վեհապար հայրապետի միջոցով մեզ են փոխանցվում նախորդ 132 կաթողիկոսների օրհնությունները, եւ ինձ համար մեծ պատիվ է, որ այս անգամ էլ դեր արժանացրեց այդ օրհնությանը, մանավանդ որ մեր յանաշնոր կաթողիկոսի Սուրբ Գրիգոր Լուսավորչի մասունքներով եկավ։ Այսօր մենք ունենք 5000 բարեխոս։ Եվ ինչպես լույսը ճառագեց Արցախից 88 թվին, այնպես նորից այսօր վեհապարի գալուց այս օրհնության հույսով եմ, որ նորից Արցախից այս լույսը կճառագի ամբողջ մեր հայության վրա, որովհետև մենք ամուր կանգնած ենք։ Եվ այսօր ես ուզում եմ, որ մենք հավատանք դրան, հավատանք Քրիստոսի հառությամբ, եւ իսկապես որ վեհապարի գալը այսօր մեզ համար վերակենդանացման մի գաղափար է, եւ որպես բժիշկ լավատես լինելով ինձ թվում է, թե Արցախը լավ բժշկության վայր է, եւ այստեղից հավանաբար բոլորս կվերակենդանան եւ կտեսնենք մեր պայծառապատկան։ Անընդհատ շահարկվում է եւ մենք պետական իշխանավորներից լսում ենք, որ տեղ գյուղից այն կողմ արդեն Ադրբեջանը եւ այլն եւ այլն, մենք մեզ կտրված չենք համարում, արցախցիներս համարում ենք հայկական, եւ վստահ եմ, որ քանի մենք կանք այստեղ, Արցախը միշտ էլ հայկական է լինելու։ Եվ այս այցը հենց խորհրդանշում եւ հաստատում է այս մեր ապրումները։ Եվս մեկ անգամ ապացուցվեց, որ եկեղեցին հայկականամետ է եւ նրա բոլոր սպասավորները ծառայում են հայ ազգին։ Շատ ոգևորված ենք, շատ ուրախ ենք։ Երևի առաջին լուսավոր կետն է պատերազմից հետո, ըստիս։ Հիշում եմ ավետարանից, երբ առաքյալները անցնում էին, նրանց ծվերը ընկնում էր հիվանդների վրա եւ այդ մարդիկ հավատքով բժշկվում էին։ Հիմա աղոթքսա, որ վեհապարի ստվերը հոգևոր եւ մեր Գրիգոր Լուսավորչի մասունքը ընկնի մեզ վրա, որ ապաշխարենք մեր մեղքերից։ Պատարակի ավարտին կատարվեց հանրապետական մաղթանքի արարողություն Արցախի եւ արցախցիների խաղաղության եւ անվտանգ կյանքի համար։ Նորին սրբությունը հրաժեշտի պատգամով դիմեց արցախցիներին։ Սիրելիներ, Արցախը
հայրենի մեր բնորանի սրբազան մասը, քրիստոնյա մեր ժողովրդի հարստությունը, իր պատմությամբ և իր սրբություններով։ Արցախի սիրով են ամուր և կանգուն այս հարազատ հողի, այդ ոգով ենք վճռական այստեղ մեր կյանքը շարունակելու և նոր իրագործումներով բարեզարթելու։ Դուք սիրելի արցախցիներ, իրավի օրինակ մեկ տվել այս նվիրական երկրում արիասիրտ սխրանքների ու աստվածահաճո արարումների։ Դուք խիզախորեն պաշտպանել եք ձեր սրբազան երկիր հայրենին, նորոգել ու պայծառացրել եք ձեր քաղաքներն ու շենները, ձեր այգեստանները, ձեր սրբավայրերը, նոր աղոթավայրեր կառուցել, որի լուսաշող բկայություններից մեկն է Սուրբ Աստվածածի հոյակեր այս եկեղեցինը։ Մեր նախնյաց փորձառությունը և նրանց քաջարի ոգի հավաստում է, որ մեզ պատուհասած ավելներն ու պատերազմի արհավիրքները և ոչ մի նեղություն չեն կարողանալու մեզ ընկճել և սասանել հայրենիքում անկախ ապրելու մեր հաստատականությունը։ Հայի ոգին չի կրկում դժվարությունների առջև, չի կոտրվում ցավից ու վշտից։ Մենք հասարսուր պատուհասների հաղթարումի ու մեր ազգի հարության փորձառությունն ունենք պատմական, որը մեզ ուժ է տալու նաև այս նոր ժամանակներում ելնել նոր արարումների, հավատալ մեր ապագայի, հավատալ մեր հայրենիքի ու կյանքի զարթոնքին։ Պատերազմի ընթացքում մենք կորցրեցինք հարազատ մեր երկրի զգալի մասը, սակայն գիտենք, ձեր ոգին աննկուն է և հույսը անջնջելի, որ հակառակ ամեն խոչընդոտի վերականգնելու և շենացնելու եք Արցախը։ Արցախը մեր ժողովրդի իրավունքների պաշտպանության և ազատ ու անկախ ապրելու վճռականության խորհրդանիշն է։ Մեր պատմական հայրենիքի այս նշխարը, որի վրա շարունակում ենք ապրել, պիտի հզորացնենք և դարձնենք անվտանգ ու բարգավաճող։ Ամուր պետականության, համազգային միաբանության, համընդհանուր ջանքերով, հույսով ամուր մնացեք, հավատով անսասան, սիրելի արցախցիներ, այս ծանր փորձությունից պետք է հետևություն կատարենք, սխալներ թույլ չտալու, մեր ազգային միաբանություն չտկարացնելու, գործելու ազգի ու հայրենիքի երագույն շահով, մեծագույն պատասխանատվությամբ։ Այս պատգամով հայրական մեր սերն ու օրկություններն ենք բերում ձեզ և վստահեցնում, որ համայն մեր ժողովուրդը, մեր Սուրբ եկեղեցին իր թեմերով ու կառույցներով ձեզ հետ է Արցախի խաղաղ ու ազատ կյանքը հաստատելու
եւ կորուստները վերականգնելու ձեր ջանքերում։ Հայրապետն իր բարձր գնահատանքը հայտնեց հայ բարեգործական ընդհանուր միությանը, բարերարներին, որ Արցախին աջակցել են թե պատերազմից առաջ, թե կռվի օրերին, շարունակում են նաև հիմա։ Հայրապետն իր գնահատանքն ու շնորհակալությունն ուղեց Ռուսաստանի նախագահին եւ իշխանություններին, ռուսաց պատրիարք Կիրիլին, խաղաղության հաստատման ջանքերի համար։ Մասնավորաբար նրանց շնորհիվ շարունակվում է դադիվանքի հոգևոր կյանքը։ Հայոց կաթողիկոսը գնահատեց նաև Արցախում ռուս խաղաղապահների կարևոր առաքելությունը եւս մեկ անգամ նորին սրբությունն աղոթեց Արցախյան պատերազմում զոհվածների համար, մխիթարություն հայցելով տիրոջից նրանց հարազատներին եւ շուտափույթ վերադարձ մաղթեց գերիներին ու անհայտ կորածներին։ Նորին վեհապարությունը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հայրապետի մասունքով օրհնեց Արցախի ժողովրդին, որ Փրկիչ Տերն անսասան խաղաղության մեջ պահի Արցախի հանրապետությունը, զորացնի Արցախահայությանը։ Մեկնելուց առաջ հայրապետը պատասխանեց լրագրողների հարցերին. Հայրենիքի պաշտպանությունը Սուրբ Նովիրական գործ է։ Եվ դժբախտաբար երբեմն հարկադրված ենք սրով իրագործել այդ պաշտպանությունը, որպեսզի ազատությունը եւ անկախ կյանքը մեր ժողովրդի չխաթարվի որևէ կերպ։ Իսկ ներազգային կյանքում պետք է մենք առատացնենք սերը միմյանց նկատմամբ, սերը հայրենիքի նկատմամբ։ Գիտակցենք, որ միայն սիրով է, որ մենք պիտի կարողանանք դիմակայել բոլոր դժվարություններին մեր կյանքի եւ ապահովել բարոր առաջընթաց կյանք եւ զարգացում մեր երկրին եւ մեր ժողովրդին։ Մեր կյանքի բոլոր փորձություններից, որ մենք դուրս ենք եկել եւ այսօր ապրում ենք եւ հավատքով ու հույսով մեր հայացքը ուղղել ենք դեպի ապագան, վառ վկայությունն է այն զորեղ հավատքի, որ ունի մեր ժողովուրդը, այն վստահության, որով նա երկրպագություն է բերում երկնավոր մեր տիրոջը։ Այդ մանանեխի հատիկի հավատքը միշտ, միշտ ավելիով զորացել է մեր ժողովրդի հոգուց ներս իր պատմության ողջ ընթացքում։